Այն, ինչ ներկայացվում է, դա մերժելի է, ինչպես բոլորի կողմից, բայց այդ հարցով զբաղվելու են պատկան մարմինները, որովհետև ինչպես հնչեց, քանի դեռ ապացուցված չի, առայժմ ամեղ է, այն անձը, ում անունը հոլովվում է։ Իսկ Մանվել Գրիգորյանի կերպարը ինձ համար մշտապես եղել է հերոսական կերպար, կրված, ազատամարտում հաղթանակած, չնահանջած զորավարի կերպար։ Ձեզ համար շոկա ինչ է։ Աստված մի արասց է, որ այն կասկածանքները, ինչ առաջադրվում է, հաստատվեն, դա ինձ թվում է ոչ միայն ինձ համար, այլ շատերի, որոնք արգանքով են վերաբերվել հերոսական կերպարին, սառը ցնցող է։ Ձեզ համար շոկային չէր, բայց ես նորից ես ասում եմ սառը ցնցող, կարծում եմ դա շոկայինի հոմանիշ մի բան եմ ասում։ Մեկ էլ վաղը արտահերտ նիստ ա լինելու ազգային ժողովում, դուք ոնց եք քվեարկել։ Ես դա իմ քվեարկությամբ կերևա, ես բայց ինչ եմ ուզում որևէ բան հրապարակեմ, հա։ Այս մի բան էլ, սա քաղաքական կոնտեքստ այս ամենի մեջ տեսնում եք։ Ես ձեր հարցի պատասխանը հնչեցրի այնպես, ինչպես զգում եմ, հասկանալի է, եւ այս ամենի պատասխանը պետք է տան պատկան մարմինները։ Նոստրադամուսյան ժանրից հեռու եմ,